Հեսե գյուղում տարածված հիվանդության հետ կապված հիմնախնդրին մենք խոստացել էինք անդրադառնալ ջրի անալիզի պատասխանները հայտնի դառնալուց հետո։ Տարբեր աղբյուրներից վերցված փորձանմուշների պատասխաններն արդեն հայտնի են, ըստ որի գյուղի երկու աղբյուրներ, որտեղից օգտվում են մի շարք ընտանիքներ, վարակված են, որի հետևանքով էլ բնակիչների մոտ պարզվել է աղստամոքսային տրակտի խանգարում։ Իրավիճակի մասին գյուղացիներին տեղյակ պահելու նպատակով կազմակերպեց հանդիպում հասարակական առողջապահության կենտրոնի աշխատակազմի հետ։ Աղեստամոքսային տրակտի խանգարում են միկրոբների հետ կապված, որը կապի է ջրի հետ, պատասխանը այդպես է եղել, լաբորատորիա հաստատված է։ Եվ մենք պետք է միջոցառումների ֆունկցիա ունենանք, որպեսզի այդ հարցերը լուծվի ու առաջին մեր խնդրակն է, որ օգտագործվող ջրերը հատկապես, եթե հնարավորություն ունենք մակրո աղբյուրներից, որոնք որ օպշն հետ կապված չէ, օգտագործեք առաջին, դե օգտագործելու դեպքում նաև եռացնեք անպայման, մինչև մենք այդ խնդիրը ուծենք վերջացնենք, որովհետև այդ խնդիրը ունի և բժշկական հարց մեջը, և տեխնիկական հարց, որի մասին մեր մասնագետները։ Միջուր են քարերի որոշ մտել։ Ջուր ունի։ Որոշվում է մեկ կողմն է, ճիշտ է։ Դուք գիտեք, որ ավտոհանվել է, չէ՞, կենտրոնական ավտոհանվել է։ Երկրորդը կա, խնդրենք ամեն մեկը իրեն տանը մոտ, իրեն մայլան աշեն, թե ուրդից այդ սուխարանի թե մյուս շորերը կարնան հոսել, որպեսի խանգարեն։ Ամեն մեկ դեռ ուշադրություն դարձնեք ամեն իրեն տանով։ Է գիտեն հրա եք դեն է։ Սաղկերի միացկանի, սաղկերի շուկարանները ախպերին է կա, բանոր սեն կանալիզացիան կերտա այդտեղ լուբոյ, շուկարանները լրիվ միացուցած են, լրիվին, ուրոր հարմար է, տարը միացել են այդ կանալիզացիան։ Բայց այդ որ թեն պայքարել չի կարելի, սանեպիտկայանը թող զապրետի տենը թե չի կարելի քանդի։ Մենք իրար հետ լավում վատեղնելուն, իրար կանտրոլ եղնելուն, իրար հետ քերի ու վեճ բացելուն, ոդի կա օրենք, օրենք ոյ գա որոշը կանալիզացեն հանը, սյո հոգուցեն լավ ճիշտ բան չկա։ Հանդիպմանը ներկա գտնվեցին նաև Հեշյայի գյուղական համայնքի Սակրեբուլոյի պատգամավորները և քաղաքապետարանի ներկայացուցիչը։ Շրջանի վերադասը առաջացած խնդրին արդեն տեղյակ է և լուծման տարբերակները քննարկվում են։ Գործի մոտիկ բան կենեմ առաջարկին, նախ Բժիշկեոյանի առաջարկություն, բակտերիան կա, ջուր երասնի լեդի ոչ մեկիս պարտաճանաչ ես աշխատանք չի լի, հա, ես էլի հասած գիտեմ, որ հեշ մեկ չեն էդի, գումարածոր դա և ժամանակի հարց է և ծախս է, էդի ոչ մեկն էլ չեն, էդ հարցը ատպադա էդ։ Հիմի ժողովուրդը ինչ են ընկել, էս են սարեն, քարեն, ծորի չրեր հետևից, մերով եմ ներիս, Այվազյան ջան, են քարի տագից, են սարի տագից, են ծառի տագից ջուրը բերել են, որովհետև են ժամանակ, այդ բերելու ժամանակ, հեշտյան ջրամատակարարման սիստեմը սովետական միության փլուզումից հետո լրիվ ավարյուն էր։ Հիմի մենք վերականգնել ենք, արդեն կարելի է ասել, որ սիստեմը 100%-ով կա գյուղամիջյան, 100%-ով գյուղամիջյան սիստեմ, 90%-ով կա վերանորոգված լրիվ, դրա համար կարելի է շնորհակալություն հայտնել շրջանի վերադասին և մեր ընտանուրջ պետությանը։ Այստեղ մեր համար արդեն երկրորդ, երրորդ տարին է, այս տարի մենք էլի լրեցինք մեր դեպուտատներով, գյուղապետով, հասկանալով, որ մենք ժողովրդական խոսք ունենք, ծաղակ միայնց կարգտան փոքր, չէ, հետևի, դերության մեջ մտնանք, հուս ունենք, որ մեր ասֆալտ կյանի, մենք էդ ուր համար չկերսանք ջրի հարց շատ դեմտենք այս տարի, բացադրեցին և Գամգեբելին, և Սագրեբուլոյի նախական մենք հասկացանք, բայց այստեղ առանց թղթի վրա, հիմի այնպես տեղանքի վրա են կայնակը զուր, ես երկու բան ցույց տամ և հեշտացին էր մեր ժողովուրդ տեսնան, և Յագոր ջան, ես գիտեմ, որ դու անպայման Գամգեբելուն տեղյակից պահի, դուք էլ մեր Գամգեբելի ներկայացուցիչ տեսեք, տեսեք շատ մեծ բան չէ, ընտան են, ես ընտան ուր այսպես կոպիտ թիվս եմ, 50,000 լարի, կայնա 30,000, 35,000 լարին է լերի կենել, գրուբի 50,000 լարի վերցնենք 19 թվի մեջ, այս բանն է, տեսեք մեր բասենն էստեղ է, գիրենք մեր բասենն էտեղ է, սասել գիրենք, այս փողոցը լրիվ ազատ փողոց է, ոչ գազի լինյալ կա, ոչ չրի լինյալ կա, ոչ կաբել կա, ոչ մի բան չկա, այս փողոց է, հիմի դուղի դիրքը տեսեք, բարձր ու ցածր, չէ, այս մասը ցածր մասի վրա է, չէ, մենք Վանի հետ, Յագորի հետ, մենք այդ մասին միշտ խոսացել ենք, եթե մենք մեր այդ կաճատենող ջրով ավելացնենք մեր ջրի մատակարարման քանակությունը, ժողովուրդը մեկ-մեկ են տավլենին կապ չունի, ես բավականին արդեն փորձ ունեմ, քանակությունը, հոսքը, թողունակությունը, եթե մենք ավելացնենք,
մի ժամ էլ ավել կաճատենելով, հեշտյան 80%-ով ամենակիչ օրվա ընթացքում չուր կունենա։ 50,000 լարի է պետք, մինչև ես պերեկրոս։ Ես ցածր տարածքի վրա առանցին չուր տանք, բարձր տարածքն ունեցած բանով կսեմվի։ Իմ առաջարկությունը, մասնավորներ կան, ավելի մանրամաս են, ավելի մանրամաս են, ավելի մանրակրկիտ հետազոտություններ են, ջրի քանակությունն ավելացնենք, այդ ջուրը փարգասու, բակտերիա չունի, մաքուր ջուրը ժողովրդին տանք օր, ժողովուրդն էլ այդ բակտերիայով ջրից մեխանիզմը անջատի։ Իմ առաջարկությունս է, մնացածը դուք տեսեք անել։ Ինչպես նշեց ՀԱԿ-ի տնօրեն Տիգրան Եղոյանը, վարակված աղբյուրների ջուր օգտագործել չի թույլատրվում, իսկ խմելու դեպքում էլ պետք է լինի միայն եռացրած։ Վերջի 15-20 օրվա ընթացքում հեշտեղ գյուղից գիտենք, որ հազանգեղ է հիվանդների հաճախակի դիմում հիվանդների և շտաբօգնություն և հիվանդ ստացիոնար ծառայության դեպքերի վերլուծությունը խոսվել է այդ մասին, հանգեցինք այն վերլուծությունից, հանգեցինք այն եզրակացության, ջրի վերցված անալիզի պատասխանը դուրս եկավ, որ տարբեր տեսակի միկրոբներ են բարունակում, կղանքի հետ կապված, կեղտոտվածության հետ կապված, և բացի դրանից հիվանդներից վերցված անալիզները ևս ցույց տվեց, որ ստամոքսային տրակտի խանգարումները գաստրոէնդերոկոլիտիզով ընթացող հաստատվեց, շիկելա խմբի պատկանող միկրոօրգանիզմներն էին պատճառը։ Հերթական անգամ այցելելով, ժողովրդի հետ զրուցելով, մենք եկանք այն եզրակացությամբ, որ տեղական իշխանության աջակցությամբ մենք խնդիր ունենք անջատելու երկու սիստեմաները, սեփական գծով բերվածը, որոնք 15-20-30 տարվա պատմություններ ունեն տարբեր աղբյուրներից, որոնք անկառավարել էին փոխաբերական իմաստով այդ սկզբնաղբյուրները, և մենք ունենք կենտրոնական մեխանիզմ։ Եղանք այն եզրակացության, որ պետք է կենտրոնական ջրամբարից օգտվի հիմնականում ժողովուրդը, որտեղ կադարվի սանիտարահիգենիկ բոլոր նորմատիվների պահանջվող նորմերը կադարվի, կլորացում մաքրման տարբեր ձևեր, և իսկ այդ սեփական աղբյուրները, որից օգտվում էին սամատյոկով, ինգնաուսով կամ նղման միջոցով, որ տարիների ընթացքում են մարդիկ իրենք կամավոր ստեղծել, դրանից կամաց-կամաց, ոչ թե կամաց-կամաց, միանգամից խնդիրը առաջացավ տարանջատել այս երկու սիստեմները։ Կարծում եմ, որ այդ պահանջները կատարելուց հետո մենք ունենանք դրական արդյունք և կլուծվի այս խնդիրը։ Նշենք, որ օգոստոսի 8-ին և 9-ին հեշտի է գյուղի մի շարք բնակիչներ սրտխառնոց և բարձր ջերմություն ունենալու պատճառով դիմել էին շրջանային հիվանդանոց և շտապօգնություն։ Տարածված հիվանդության պատճառները պարզելու համար հասարակական առողջապահության կենտրոնի աշխատակիցները շրջանային հիվանդանոցի աշխատակազմը, ինչպես նաև շրջանի ղեկավարները այցելեցին հեշտյա գյուղ և փորձեցին տեղում պարզել իրավիճակը։ Կասկածները հաստատվեցին՝ տարածված հիվանդության պատճառը խմելու ջուրն էր։